դեն, այսքան ծառեր են, այսքան երեխեքը դնում էին։ Այս ամբողջը փաստացի մենք ենք տնկել։ Սաշա, որ ծառն ես դու տնկել։ Խոշվի։ Սաշային բաճի ասել, մեծերն են տնկել, դրա համար իրենք չատ չեն գալի։ Բայց ես նախնում որ իրենք դնեմ, որ սիրտը տաք լինի ստեղի վրա, որ իրենք դրել են, ջրել են, ինձ համոզում է, որ դա ճիշտ է։ Կապ եք ստեղծել։ Բայց իրենք շատ ավելի ծանր էին տանը, որ պետք է գամ բյուրական ծառ դնելու։ Ստեղի ժողովուրդը շատ լավ ժողովուրդ է, ինք շատ աշխատասեր է։ Դուք հողի հետ գործանում եք ստեղ։ Շատ հետաքրքիր պատմություն կա, դարել են Լոս Անջելես, ուրեմն գնացել եմ այնտեղ, հյուրընկալվել եմ մեր ընկերների տանը, որոնց վիրահատել էի, եւ հարազատները հրավիրել են յախտ կլուբ։ Ես էլ չեմ սիրում ճանապարհ գնալ երկրից, այդպես խառնում, ճիշտն ասած, դից լավ չեմ տրվում։ Չեմ կունենաս բացատրում, ասեցի, ես խնդրում եմ մի տարակ այստեղ, ես դուրս գամ ավելովա ձեր Բաքու մի քիչ ծաջերեմ։ Ուշադիր նայեցին վրաս, վեր կացա սանրշլանգ դա, վերցեցի, ասեցի ջերեմ։ Մի ժամ կես հետո էս անարձակս մտեցա, շատ հումորով տարա երեշի, ասեց, դասի ավելովա քես տանային երկու անգամ յախտում, ասի դու ջուրը շատ թանկ է գլնդելու, ասում անգամ վնասես տվես մարդկանց։ Դա Հայաստանը չէ։ Բարի օր, առաջինի եթերում չքաղաքականացնելն է, և մենք այսօր հյուրընկալվել ենք Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր, առողջապահության նախկին նախարար Արմեն Մուրադյանին։ Բարև ձեզ, պարոն Մուրադյան, շնորհակալ եմ մեզ ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ, որ այցելել եք։ Մենք ձեր ամառանոցում ենք, բյուրականում։ Հաճախ եք լինում այստեղ, հանգստյան օրերը այստեղ են անցնում բնության գրկում։ Շատ կուզեի, բայց ցավոք ոչ։ Ես շատ եմ սիրում յուրական գալ ընդհանրապես գյուղը, որպես ավելի անմիջական և ավելի ազնիվ միջավայր, բայց երեք երեխաների տարբեր խմբերում երեխաների մեր ընտանիքում առկայությունը տարբեր տարիների բերել էր նրան, որ մենք այդքան ազատ չենք մեր որոշումներում, բայց լինում ենք, ես հաճախ մենակել եմ գալիս, կնոջս ամբողջ մանկությունն անցել այս տանը, որտեղ այս տանը իր պապիկն է սարքել, նվեր իր տատիկին է։ Եվ 90-ականների սկզբին մենք առաջի անգամ լենայետ եկանք այս տուն, որը արդեն ուներ մեծ պատմություն 25 տարվա։ Գյուղում հայտնի էր տունը որպես Ավետիք Իլիչի տուն, որը որ շատ մեծ աշխատանքներ էր արել այստեղ, ճանապարհ էր սարքել, գազեր անցկացրել, և ինձ ասում էին Իլիչի պեսեն։ Շատ երկար, ես այդ կարգավիճակով էի այստեղ, և բացի հպարտությունից որովից է այլ զգացողություն չկար։ Տարիների մեջ արդեն ես ինքս մերվեցի բյուրականցիների հետ այնքան, որ թե իմ հարաբերություններում, թե որպես բժիշկ վիրահատություններով կարողացա նաև իրենց կողմից այդ ջերմությունը ես էլ սկսել վայելել։ Ձեզ ընդունեցին հյուրային։ Որպես բյուրականցի, որը ինձ համար շատ հաճելի է իհարկե, որտեղ շատ լավ մարդիկ են, շատ լավ ժողովուրդ է, և ես սիրում եմ ստեղ գալ, ինձ շատ լավ եմ զգում, հանգիստ է և ազնիվ է։ Այսօր տիկին Լենան մեզ հետ չէ, նա թեև հանգստյան օր է, բայց աշխատում է, դուք խոհանոցում հաճախ եք լինում, պատրաստում եք։ Քանի որ ազնվությունից խոսեցինք, ասեմ, որ շատ ազնիվ, որ խոհանոցում շատ անօգնական եմ լինում, առհասարակ խոհանոցը որպես այդպիսին ինձ համար այդքան հոգեհարազատ չէ, բայց իհարկե եթե լինում եմ այստեղ, մենակ եմ լինում, ինչ-որ մասով կարողանում եմ ինձ օգնեմ, սպասարկեմ, եթե հյուրեր են լինում, հիշում եմ մեկ անգամ անսպասելի եկանք ստեղ աշխարհարչակ սրտային վիրաբույժ Լեո Բոկերյայի հետ, իրավիճակը այնպիսին եղավ, որ պետք է ինչ-որ բան նաև հյուրասիրել, որովհետև այս տունը շատ հյուրընկալ տուն է միշտ եղել, և բացի այդ նաբաթ շաքարից և թեյից, որովից է ուրիշ բան չկար, ինքն էլ շատ կիրթ և շատ ինտելիգենտ անձնավորություն է, և շատ ըմբռնումով մոտեցա, որ այդքան նա, և մենք պետք է կարողանանք, բայց շատ ջերմ մտնելորդում կարողացանք մի քանի ժամ ստեղ անցկացնել։ Այնուամենայնիվ փորձեմ այսօր ևս ինչ-որ բանով իմ խոհարարական շնորհքից տալ, մասնավորապես թեյ։ Թեյ խմենք։ Թեյ, ավել չեմ կարողանա։ Թե հիմնականում ինձ մոտ ասոցիացվում է մանկության տարիների հետ, տատիկիս հետ շատ կապված է, վիրաբույժ էր տատիկս, և ուշ երեկոյան, որ Բաքվից վերադառնում էի, ամբողջը տենց մեղմ ասած սանիտարական վիճակի պետք է բերել երեխան, ինքն էլ բժիշկ էր, և առաջին մասն էր, երկրորդ մասը ժայթարած կարտոշկան էր, որը որ պարտադիր մեր ուրեմն ռիտուալն էր, և քաղցր թեյ։ Հիմա ավելի շատ սուրճի սեղանների մասին է խոսքը գնում, մասնավորապես որ գնացի նախարարություն, առաջի բաժակ սուրճը խմեցի իմ կյանքում, երբևէ չէի խմել,
հաշվի առնելով, որ մեր տանը ոչ ես, ոչ կինես այդքան սուրճի հակված չենք, չենք պատրաստում։ Բայց նախարարությունում առաջի բաժակ սուրճը դրեցին սեղանին, ես կարծեցի, որ դա այնպես անհրաժեշտ ատրիբուտ է, որ պետք է խմել եւ ուրիշներից չտարբերվել եւ առաջի սուրճը տեղ եմ խմել, հիմա արդեն դարել է սովորություն։ Ձեր գրաֆիկը շատ զբաղված է, ինչպես է ստացվում առհասարակ հանգստանալ։ Ավելի շատ ստացվում անհանգստանալ, որտեղ նախկինում կինս ասում էր, մենք չունենք ամառվան ամիսներ, ամռան ամիսները սովորաբար մեզ համար դառնում էին, դե լավ, այս տարի այսպես, մյուս տարի անպայման պետք է գնանք հանգստանալու։ Հույսը ինձնից կտրած արդեն սովորել է, ինքը երեխաներին վերցնում է եւ արդեն որևէ տարին է գնում են հանգստանալու։ Կարող եմ հիշեմ երկու դեպք, որ մենք կարողացանք ընտանիքով գնալ տենց դուրս իրար հետ, որից մեկում այնուամենայնիվ հետ կանչեցին, հետ եկա հիվանդանոց։ Հետո կորան կիրակի օրերը։ Իրականում չեմ սիրում ոչ կիրակի օրերն եմ սիրում, չեմ սիրում այդ արձակուրդային պահերը, եթե շատ ազնիվ լինենք, իսկ ես հուսակության սկզբից ձեզ ակնարկեցի, որ սա ազնվության նաև հնարավորություն է քննարկելու։ Իրականում չեմ սիրում հանգստանալ, իմ համար դա մի փոքր լարվածություն է առաջացնում։ Հետո կիրակի օրից հետո նաև կորան որոշ գիշերային ժամեր, այո։ Մեր մոտ արդեն ոնց որ փոփոխություն կա, տեխնիկը արդեն պատրաստ է, ես խոտաբույսերը կինս է հավաքում ստեղ, եւ ես մեկ-մեկ այտենց հանակ եմ անում, որ հենց պետքա մենք պարզենք, թե սրա մեջ ինչ է իրականում, այտենց մեծ հաճույքով հյուրերին տալիս ես, բայց բոլորը շատ տպավորված են, հուսով եմ, որ այսօր կարդարացնեմ սպասումները։ Գնանք թեյ խմենք։ Սիրով։ Մուրադյան, վերջին 1.5 տարին առողջապահության ոլորտի համար շատ լարված տարի էր։ Covid-ը, պատերազմը, բայց հաշվի առնելով, որ դուք դեռ մանկությունից եք այս ոլորտում, անքուն գիշերներ, լարվածություն, ձեզ մոտ արդեն, այսպես ասած, սովորական է եղել, շնորհակալություն։ Բժիշկների ընտանիքից էի, պարզել, որ իմ ամբողջ մանկությունը եղել է հիվանդանոցների կամ բժիշկների հետ, ոչ միայն հիվանդության հետ կապված, այլ նաև մասնագիտական առումով կողմնորոշվելու համար։ Եվ այո, շատ վաղ տարիքում դեռևս ուսաշայից կարող եմ մի քիչ ավելի մեծ, այսինքն 11-ա, ես 15-ում գնացի աշխատելու արդեն, որը իմ համար եւ փորձություն է, եւ շատ մեծ հետաքրություն, եւ իհարկե կյանքում էլ ապացուցեց, որ աշխատանքը միշտ բարելավում է մարդու բնավորությունը, մարդու դիտակցությունը, պատասխանատվության չափը։ Ես ուրախ եմ, որ շուտ եմ գնացել աշխատելու։ Բայց նաև կան կորուստներ, որտեղ ամենագեղեցիկ տարիներն ակ կյանքիդ, պատնեկության տարիներ, երիտասարդություն, որը կարծես թե ինչ-որ մի բան դուրս է մնում, հետո արդեն հասուն տարիքում փորձում ես դա լրացնել, որը պրակտիկորեն անհնար է։ Բայց իմ կյանքում այդպես է դասավորվել, ես զգում եմ։ Ընտրությունը ձերն էր, անգամ գիշերօթիկ գնալու ընտրությունը։ Շատ երկար նաև արծացվեց մամուլում, երբ որ ես գնացի քաղաքական պաշտոնի նախարարությունում, անգամ գիշերներ պատճառում մարդկանց, որոնք չեն կարող հասկանան հերակա դպրոցը ոնց կարող է լինել համապատասխան կրթություն տալ, որ հետո կարողանան նման բարձր պաշտոնի աշխատել։ Իհարկե դժվար էր լինել 15 տարեկանում 35-40 տարեկան մարդկանց շրջապատված, որոնք որ չեն հասկանում, ես երեխային ինչի եմ դերը իրանց մոտ։ Իրանք եկել էին, որտեղ պահանջ կար, խորհրդային միությունը պահանջում էր միջնակարգ կրթություն։ Ես եկել էի, որովհետև ինձ մեծ ցանկություն կար ինձ մոտ առավոտյան ժամերը անցկացնել հիվանդանոցում։ Ինձ համար ավելի հետաքրքիր էր հիվանդանոցային կյանքը այդ պահին, քան բակը, կան ասենք երիտասարդական այդ հավաքները։ Նորմալ է դա, ես իմ համար լավ էր, բայց արդյոք դա նորմալ է, չեմ կարծում։ Բայց ոչ պակաս աշխույժ ու չարաճճի եք եղել։
ինչ որ ինֆորմացիա կա, որ ես բացահայտել եմ։ Բակային խաղեր, Զեյթունում ընկերների հետ, ֆուտբոլ։ Այո, այո, իհարկե, իմ համար ֆուտբոլը առանձին էջ է, որտեղ մինչև այդ տարիքը հասցրել էի արդեն նաև ֆուտբոլի դպրոցում լինել, բավականին մեծ թմերում խաղալ ու բակային կյանքը իհարկե անբաժան է եղել մինչև այդ մինչև 15 տարեկանը։ Եղել է, այո, շատ աշխույժ բակային կյանք իր բոլոր կողմերով, կռիվներով, խաղերով։ Ես լավ մանկություն եմ ունեցել։ Ընդհանրապես մեր սերունդը լավ մանկություն եմ ունեցել, ես կարծում եմ այդ առումով սովետական մանկությունը կարելի է համարել ցուցադրական լավագույններից մեկը։ Բայց ձեր ծնողները խստապահանջ չէին, հատկապես մայրիկը։ Բավականին, բավականին։ Ես բացի նրանից, որ համասարանում իր ուսանողն էի, նաև համասարան ընդունվելուց աբիտուրենտ էի, որ պատրաստվում էի քիմիան, մաման քիմիա էր պարապում մայրս աբիտուրենտների հետ մասնավոր, որ ընդունվեն բժշկական համասարան։ Դեռ մինչև ծնվել նա եղել եւ իհարկե սերունդներ, որոնք մայրիկիս հետ աշխատել են, բժիշկներ անվանի, որոնք ինձ քայլել են սովորեցրել, այսինքն բժշկական համալսարանում։ Այո, մենք ունենք պրոֆեսոր հայտնի շատ, որը որ երբ որ շատ երկար իր հետ խոսեցի, շատ այնց բարձր ինչ որ գաղափարներից էինք խոսում, նախարարությունում էի ժամանակ աշխատում, ասեց առանձին բան ունեմ ձեզ հետ խոսելու, չէի ուզենա ասեց որ իմանամ, բայց ես ձեզ շատ վաղուց եմ ճանաչում, ասեցի շատ հաճել է որտեղից, ասեց ես ձեզ քայլել եմ սովորեցրել, ձեր մամայի մոտ պարապում եք հիմա, որ դուք նոր էիք ծնվել, առաջի քայլելը բարձրորի իմաստով արել եք ինձ հետ։ Կարող է դա առանձնահատկություն էր, բայց մայրս այո խստապահանջ էր և հետևականության վերաբերյալ, պատասխանատվության վերաբերյալ։ Օրինակ գնացի երաժշտական դպրոց, առաջին դասից հետո ասեցի, որ չեմ գնալու, չեմ ուզում, դուրս չի գալի։ Ասաց, եթե սկսել ես, պետք է ավարտես։ Առաջի դասից հետո 7 տարի տարապանքով տենց այդ դաշնամուրի դասընթացները անցել եմ, բայց սովորեցրեց, եթե ինչ-որ բան սկսում ես կամ չես սկսում, կամ եթե սկսում ես, պետք է բերես իրատե անվանական ավարտին, այնպես որ երաժշտական կրթությունը և դաստիարակչական մասը համընկան։ Իսկ հիմա նվագում եք։ Արդեն չէ, վաղուց չէ, մի պահ փորձում էի նորից վերականգնեմ, բայց կարծես թե անվերադարձ կորցրել եմ։ Պարոն Մրադյան, բայց ձեզ ճանաչողները, ովքեր նաև լինում են ձեր ընկերական, ընտանեկան հավաքներին, ասում են, որ դուք շատ լավ ձայն ունեք, երգում եք։ Ունեի, ունեի մինչև վիրահատությունը և ոչ քաշվում եմ առաջի մասից, որ շատ լավ երգում էի, ոչ էլ քաշվում երկրորդ մասից, որ արդեն չեմ երգում։ Դա իմնա, իմ ոնց որ իմ կյանքն է, մարդիր կյանքի չպետք է որովից է կերպ անարմար զգալ։ Հիմա այդպես ստացվեց, որ վիրահատությունից հետո կոկորտես, որ վիրահատեցին, այդ ունակությունն էլ կորավ, բայց բավականին լավ խոսում եմ ու երկար, որը դառնում առանձնահատուկ ֆիլմը, պարբերաբար SMS-ներ եմ ստանում, որ ելույթներ եմ ունենում, ստոպ, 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 դա իմ ընկերները պարբերաբար, որոնք այդ հնարավորությունը ունեն, տենց SMS-ներ են զուարկում, էլ եք հանդիպում ունեի, շատ հետաքրքիր, երեք հատ իր արդեպից ինձ մեզ գրած ստոպ, կանգնի, էյկա։ Նրանք են միայն ձեր քննադատը։ Օրինակ, հայրս երաժիշտ էր և մայրս ունենալով փայլուն երաժշտական կրթություն, դասական, պապայի համերգներից հետո համար մեկ քննադատն էր։ Սովորաբար քննադատ լինելը դա անշնորհակալ գործ է, բայց միայն ամենահարազատին է, կարծում եմ, որ դա հասու, որ նա կարողանա ադեկվատ քննադատել և մշտապես լավը ցանկանալով դա անել, այնպես որ ընդունում եմ քննադատությունը կառուցողական բոլորից, իսկ ընկերներից նաև սուբյեկտիվ քննադատությունը, որը համոզված եմ, որ միայն ի նպաստ ինձ, իմ աշխատանքին է։ Իսկ դիկին Լենայի քննադատությունը։ Նա ինչ առանձնահատուկ խոսակցություն է, առանձին։ Նա այսպես կողքի հայացքով է դես նայում։ Առողջապահական ծրագրերի և մասնագիտական, որտեղ ինքը մասնագետ է այդ հարցում, քննադատումը նաև իմ հասարակական հանրային գործունեությունը ինքը շատ ավելի համեստ է, և երեխաները կարծես թե երկու
ուղիղ երկու ցենց ծայրահեղությունների մեջ են։ Փոքրը ավելի շատ ինձ եւ աղջիկս, միջնեկը ավելի շատ Լենային։ Ինքը շատ համեստ է։ Շատ համեստ է եւ չի սիրում հանրային որովիցե ելույթ կամ ակտիվություն։ Ինչի ինձանից դժվար է օտարել։ Գիտեք, դա թաքցնել հնարավոր չի։ 15% մարդկանց առհասարակ ունեն առաջնորդության հակումներ, այդ լիդերշիպը ունեն։ Եվ դա առավելություն չի, դա այդպես է, եւ դա պետք է իրենց այդպես ընդունել։ Չի կարելի այդ մարդկանց քննադատել մշտապես, որ իրենք հանրային ակտիվ են կամ իրենք փորձում են լինեն առաջինը։ Դա իրենց բնական պահանջն է։ Դուք տոկոսներից խոսեցիք, այ մի փոքրիկ էսպես կարելի ասել արդեն ապացուցված փաստ կա, որ տղամարդիկ 10-15%-ով ավելի քիչ են ապրում, եթե իրենց կողքին կին չկա։ Հիմա արդեն 27 տարի դուք ձեր երկարակեցությունը ապահովել եք, կարելի ասել։ Ես կարող եմ արդեն երկար ապրել։ Տիկին Լենայի հետ բժշկությունը ձեզ կապեց, պարոն Մուրադյան։ 20-ական տարիները ավելի շատ շատ հետաքրքիր հանդիպում էր, առաջի հանդիպում, մի քանի անգամ հանդիպել էինք, ճիշտ ասած, մինչև այդ հանդիպումը, որից հետո սկսեցինք հանդիպել։ Այնուամենայնիվ կարծում եմ, որ յուրաքանչյուր հաջողած տղամարդու թիկունքին ուժեղ, իմաստուն եւ խելոք կինականնած, սիրող կինականնած, սա յուրաքանչյուր տղամարդու հաջողության ծա խորապես համոզված եմ, այնքան այսօր պարզ ու անկաշկանդ եմ խոսում, որ միգուցե եւ հենց նույն Լենան հետո քննադատի, բայց կարծում եմ, որ դա այդպես է։ Տղամարդիկ պարտական են իրանց հաջողություններով մեծամասնությամբ իրանց ամուր թիկունքին, դա ընտանիքում կինն է, առանցքը կինն է։ Հիմա դուք երկուսով նույն բնագավառի աշխատող եք, մասնագիտական բախումներ վստահում ենք։ Շատ հաճախ առողջապահության վերաբերյալ, բժշկության չէ, փառկաստու այդ հատվածում կարծիքներ քիչ է հայտնում, բայց առողջ պահելու հատվածում, հանրային առողջապահության հատվածում, որտեղ ինքը մասնագետ է, իհարկե շատ հաճախ ունենում ենք սուր թեժ քննարկումներ, եւ մեկ անգամ այնքան սուր էր, որ որոշեցինք ուղղակի տանը աշխատանք չքննարկել, իհարկե դա ոչ միշտ է հաջողում, այս կամ անկերպ քննարկում են ինչ-որ ծրագրեր, բայց այնտեղ սուր բախումներ այլևս չեն տեղ ունենում, որ երեխաները, ասում եմ, երեխեք ահագին ուրախացան, մոտավորապես դեպի երեխաները ականատես չեն առողջապահության կազմակերպման։ Ո՞վ է դիճողը, դուք թե Տիկին Լենան։ Իհարկե ես բոլոր հարցերում կարծում եմ, որ կոմպրոմիսային ֆիգուրան դա բոլորը ընկալում են որպես դա կինը պետք է լինի, բայց իրականում կոմպրոմիսի միշտ գնում է տղամարդը։ Պամրետյան, իսկ նկարելը։ Եվս իմ կյանքում մի էջ էր, հայրս տարել էր Այվազովսկում ծուցահանդես, և հետո Խանջյանի ծուցահանդեսին եղա, որ ինձ նվիրեց գիրք, մակագրեց, շատ թանկ հուշեր են, շատ ոգևորվել էի, փորձում էի նկարեմ, դպրոց գնացի, բայց դա կարծում եմ շնորհ, հետո վիրաբույժները պետք է նկարել իմանան, նկարել քանդակագործության տարեր կա իրանց աշխատանքի մեջ, բացի իրանց գիտելիքներից, պատասխանատությունից, դա ի վերուս տված կամ կա կամ չկա։ Շատ հետաքրքրություններ եք ունեցել, գեղանկարչությունը, ճարտարապետությունը, երաժշտությունը։ Ձեզ այնքան բան դեռ չեն ասել, ֆիլատելիա, նումիզմատիկա, այսինքն ես ամեն ինչը անցել եմ, գեղարվեստը հիմնականում ֆիլատելիայով էր անցնում, մարկաներով, և գեղարվեստի այդ հակվածությունը մայրս շատ նպաստում էր, ի դեպ այն ժամանակ դժվար էր այդ գեղարվեստական մեծ ալբոմները, հիմա է ամեն ինչը, բոլոր ռեսուրսները բաց են ինտերնետում, եւ ինչ կուզես կնայես, կարող ես չայցելես, բայց ես այդ ամենին հաղորդակցում էի այդ մեծ ալբոմներով, որը որ սպեկուլյանտ բարիս կար բժշկական համասարանում ինքն էր բերում, եւ մայրս թանկ-թանկ առնում էր այդ ալբոմները, եւ սովորաբար առնում էր երկու մի հատ ինձ, մի հատ քոլեջս, ասում էր, որ հետո կրիչան, չգիտեմ ինչի էր այդպես մտածում, բայց ես լավ հիշում եմ Բարիսին, եւ հիշում եմ այդ ալբոմները, որ անխիճ գնով բերում էր մորս վրա վաճառում էր։ Հիմա իհարկե երեխաներին
Գեղարվեստի չէ, նրանց ուղակի ձեզպես մատենադարան չեն գնա։ Ցանցից գծել մատենադարան գնում է Beatles-ի Xerox-ը, արշակ անունով, Xerox-անով, կար շատ լավ ապարատ էր։ Այդ Beatles-ի երգերը, ասենք տեքստեր, այն ժամանակ ոչ մեկ չուներ։ Տանում էինք մատենադարանում Xerox էին անում, բայց որ ծնողները շատ բարձր կարծիքի լինեն, ասում էին երեխան մատենադարանում։ Ամբողջ օրը մատենադարանում։ Մատենադարան այցելում ես, Սաշա։ Այցելել եմ մեկ անգամ։ Ինք արդեն Xerox-ի չի գնալ։ Պարկաստը ինքը դա ունի։ Սկսել եք 20-տարից, հասել մինչև նախարար, հսկայական ճանապարհ եք անցել։ 20-տար աշխատելը ինձ շատ օգնել է։ Եվ նաև բուժքույր, բուժի եղբայր, հիմա ոնց դա կասեն, հետո ֆելշեր, մոտ 6 տարի դա է եղել իմ կյանքում։ Ուսանողական տարիներին մեծ հսկայական փորձ է, հսկայական։ Հիվանդանոցի կյանքը ներսից զգալու, այդ պուլսը ներսից զգալու, չգրած օրենքներին ծանոթանալու, մաս դառնալու։ Ես ինձ շատ ազատ եմ զգում այդ միջավայրում։ Բայց ձեր գործը, վիրաբույժի գործը, առհասարակ բժշկի գործը, պարոն Մուրադյան, շատ լարված է, օրը 24 ժամ պետք է հասանելի լինի։ Ես չեմ, եւ լինում են նաեւ հիասթափության պահեր։ Ակտիվ վիրաբուժության տարիներին, երբ ավելի շատ վիրատարանում է լինում, քան գրասենյակում, հիվանդանոցներում, կինս ասում էր, մենք քնում ենք 3 հեռախոս գրկած։ Դա իրականություն է, յուրաքանչյուր վիրաբուժի, կարծում եմ, անբաժան մասն է կյանքի, նա պետք է սովոր լինի այդ տեմպին, շատ ավելի պայմանականությունները քիչ, շատ ավելի քիչ կարևոր է, թե ինչ ես հակել, շատ ավելի անիմաստ է դառնում այդ պայմանականությունների ձևաչափը պահպանել, թե վիրատանում ամեն ինչ շատ ավելի ազնիվ է, և կարծես թե այդ կիզակետում է գտնվում քո և քեզ վստահած մարդու։ Եթե դա քո առաքելությունը, քո պատասխանատվության դաշտում դու զգում ես, որ դու կարող ես, դու պետք է դա անես, իհարկե երջանիկ ես, եթե չէ քեզ դուրս աշխատելու։ Բժիշկներն ու հիվանդները երբեմն նաև ընկերանում են, իսկ դուք հայտնի հիվանդներ եք ունեցել, դրանց հետ նարդի եք խաղացել։ Կյանքի բերումով ինձ հաջողվել է շատ վաղ տարիքում շատ ճանաչված մարդկանց օգտակար լինել բժշկական առումով։ Նարդի, շախմատ եւ այլ տեսակի ուրեմն փոխհարաբերություններ այո եղել են, շատ հետաքրքիր պատմություն, արդեն մեկ անգամ եթե չեմ սխալվում պատմել եմ, մեր շատ սիրված, իմ կողմից շատ հարգված մարդու, Սոս Սարգսյանի հետ, երբ որ նա ինձ խնդրեց իր ընկերոջը վիրահատեմ, Ծատուրյան, Նիկոլայ Ծատուրյանին, եւ իրացույց հետո բարդ իրահատություններ հիշում եմ շատ, զանգահարեց, հարցրեց, պայմանավորեցինք, որ իր մոտ մեկ անգամ կհանդիպենք։ Դե գնում է իր տանը, շախմատ էին խաղում, շատ հազագյուտ օրնակ։ Հիմա գնացել եմ, ուրեմն Ծատուրյանը հետս եկել, տեսնում եմ մի հատ մեծ փաթեթ է բերել, հասկացա, որ կամ նվերն է, որ ուզում աշնորհակալություն հայտնել իրահատության համար, կամ ինչ-որ անակնկալ է, բայց կասկածում եմ, փաթեթ է։ Բացեց Նարդիա, ասեց, գիտեմ, որ խաղում եք, որ փորագրել եմ աշխարհի չեմպիոն Նարդի և շախմատի պրոֆեսոր Մուրադյանին, Սոս Արտաշեսովիչը, ասեց, բեր մի խաղանք, խաղացինք, ինքնին դժվար էր շնչում արդեն շախմատ, իհարկե տարավ, շատ լավ էր խաղում, ասեցի, ես էլ ազարտնեմ շատ, ասեցի, եկեք հիմա Նարդի ենք խաղում, եթե տենց է, Սոս Արտաշեսովիչ, մինչև այդ ասեց, մի սպասի, ասեց, նելի մի շուշա թուղթը բեր, ես շախմատի չեմպիոնը ջնջի վրայից, ասեց ես հատվածը, հետո Նարդին ասեցի, հաստատ կտանեմ, Նարդի ավելի ինձ վստահ է զգում, բայց Նարդին էլ տարավ, ասեց, մի համար բարձր շուշաթուղ բերնելի, ես լավ չջնջվես, չհասկացավ, էդ էլ փորձեց ջնջել։ Իհարկե ջերմ հուշեր են այդ մարդկանց հետ կապված, տենց ավելի շատ ուզում եմ այդ ջերմությունը հիշեմ, քան հիվանդության ընթացքը, կամ որ իրանք արդեն չկան, բայց իմ կյանքում այո եղել է այդ, և ես ուրախ եմ, որ այդ էջն էլ է իմս, և շատ թանկ է ինձ համար։ Իդեպ երեխաների մասին, պարոն Մուրադյան, ձեր 3 երեխաներից ո՞ր մեկն է մասնագիտական, ընտանեկան մասնագիտությունը շարունակելու, կա ձեր բժշկության նկատմամբ։ Աղջիկս էր շատ ուզում, մեկ անգամ շատ երկար խոսել ենք, որից հետո, Սաշ, կարող ես ասել բժիշկ դառնաս։ Չէ, իրական ինչ։ Ինչ բժիշկ ես ուզում։ Թերապևտ։ Այ քեզ բան։ Պաստորեն։ Բացայտումների օրենքը թերապևտ։
Բայց մեր ընտանիքում թերապևտ չի եղել, բոլորը վիրաբույժ են։ Չես սիրում վիրաբույժությունը։ Չէ։ Բարդ մասնագիտություն է, ստրեսային։ Համենայնպես աղջկաս հետ խոսեցինք և ինքը անալիզի ենթարկեց իմ կյանքի որակը, իր ցանկությունները և ընտրեց իրավաբանություն։ Այս պահին արդեն աշխատում է, կարծես թե իր մոտ ամեն ինչ ստացվեց այնպես, ինչպես ուզում էր։ Չստացվեց այնպես, որ ես խոչընդոտեցի նրա բժիշկ դառնալը։ Իսկ ձեր մյուս որդին։ Նա էլ չգնաց բժշկություն։ Չգիտեմ, ես մնայում եմ ուսանողներին, որոնք բժշկություն են ընտրում, ուզում եմ հասկանամ, խորապես գիտակցում են, որ նվիրվելու են։ Գիտակցել են, որ չեն ունենալու անձնական ժամանակ, կյանք, անձնական տարածություն, որ անընդհատ լինելու են իրենց համար օտար մարդկանց դարդ ու ցավի մեջ, անընդհատ լինելու են թիրախավորված, լինելու են քիչ վարձատրված, անելու են ավել, քան իրենցից սպասում են, ստանալու են պակաս, քան արժանի են։ Եթե գիտակցությամբ են գալի, դա մի հատ հզոր ուժ է մեր ժողովրդի համար։ Ձեզ հաճոք հրախանութներում կարող ենք տեսնել, ինչ գրքեր եք նախընտրում։ Շատ սիրում եմ Մոսկվայում Բիբլիոգլոբոս խանութը, այն ամենասիրված վայրերից մեկն է։ Երևանում 1-2 փոքր գրախանութներ կա, որտեղ ինձ լավ եմ զգում։ Հիմնականում կենսագրական գրականություն, ինձ հետաքրքիր է գեղարվեստական գրականությունը, կարծես թե մնացել այն մանկության տարիներին։ Ավելի շատ կենսագրական, պատմական, իմ համար ես պատմաբան եմ ուզում դառնալ մի ժամանակ, հետաքրքրությունը այդ ոլորտներն են առաջացնում։ Կենսագրություններ շատ սիրում եմ, առանձին մարդկանց, ովքեր ասենք մշակութային գործիչներ, նույն քաղաքական գործիչների կենսագրությունները։ Ինքը շատ հետաքրքիր է, շատ խոսում է, եթե կարողանաս ճիշտ վերլուծել։ Ձեր թեյը կսարվի։ Ես թեյը խմեցի, իդեպ թեյը շատ համեղ էր, պարոն Բրեդյան։ Ես փոխանցեմ։ Ջուրը դուք լցրեցիք, միասին պատրաստեցինք։ Պարոն Բրեդյան, շնորհակալ եմ շատ զրույցի համար, շատ հետաքրքիր զրույցի համար, վստահ եմ դեռ շատ թեմաներ կար, որ կարող էինք միասին քննարկել, բայց ինչպես ասում են, եթերաժամանակն է, քիչ։ Ես էլ եմ շատ շնորհակալ, որ ժամանակի տակ այցելեցիք մեր տուն։ Ձեզ լավ հանգստյան օրեր եմ մաղթում, նաև առաջիկայում թեև աշխում եմ, բայց հանգստանալու, ընտանիքի հետ հանգստանալու հնարավորություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, փորձեմ։ Առաջինի եթերում չքաղաքականացնեն, մենք հյուրընկալվել էինք Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր, վիրաբույժ Արմեն Մուրադյանին։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։